Կառավարության նիստը շնորհավորանքներով է սկսվել նախարարների կազմում նոր անուն կա Արամ Մխոյանն է ղեկավարելու գյուղատնտեսության ոլորտը Անդրանիկ Խաչատրյանը կառավարության կազմում աշխատանքը կշարունակի էկոնոմիկայի նախարարի պաշտոնում կառավարության հնաբնակներից Սպարտակ Թևոսյանը ֆինանսների նախարարությունը գլխավորելու Արմինե Ալեքսանյանը արտաքին գործերի փոխնախարար է նշանակվել Ոչ միայն նոր անուններ, այլև նոր կառուցվածք։ Առաջինն ամբիոնին ֆինանսների նախարարն է մոտենում։ Նորաստեղծ նախարարությունից առանձնացվել է էկոնոմիկայի բլոկը, միացվել է հարկային ծառայությունը։ Ֆինանսների նախարարությունը կունենա բյուջետային վարչություն, կազմակերպական, հսկողական և եկամուտների հաշվառման վարչություն, օպերատիվ հետախուզության վարչություն և խոշոր հարկ վճարողների վարչություն։ Օպտիմալացման արդյունքում 20-ից 22 հաստիք է կրճատվել, ինչը 2015-ի երկրորդ կիսամյակի համար 40-ից 60 միլիոն դրամի տնտեսում է նշանակում։ Մնացած հիմնարկները փաստորեն բանկով իրականացնելու համար ոչ մի խնդիր այսօր չկա, բայց համայնքների համար կան որոշ խնդիրներ։ Այդ որոշ խնդիրները հարթելուց հետո մենք ամբողջությամբ արդեն գազապետական բաժանմունքները նույնպես կփակենք։ Մյուս խոշոր փոփոխությունը էկոնոմիկայի նախարարության հիմնադրումն է։ Այն իր մեջ ներառելու է ֆինանսների և էկոնոմիկայի նախկին նախարարության էկոնոմիկայի հատվածը, արտադրական ենթակառուցվածքների նախկին նախարարության հիմնական մասը, զբոսաշրջության և քաղավիացիայի ոլորտները։ Նոր նախարարության հիմնադրման արդյունքում 20 հաստիք է կրճատվում, ինչը ամսվա կտրվածքով 4 միլիոն 300 հազար դրամի խնայողություն է նշանակում։ Էկոնոմիկայի նախարարությունը հանդիսանում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության համապատասխան որոշումներով ֆինանսների և էկոնոմիկայի նախարարությունից առանձնացրած էկոնոմիկայի ոլորտի գործունեությունը դադարեցրած արտադրական ենթակառուցվածքների նախարարության, էներգետիկայի կապի և տրանսպորտի բնագավառներում քաղաքացիական իրավական իրավունքների ու պարտականությունների, ինչպես նաև միասման ձևով վերակազմակերպված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարության առընթեր զբոսաշրջության և պատմական միջավայրի պահպանության և քաղաքացիական ավիացիայի վարչությունների իրավահաջորդ։ Կրթության և գիտության նախկին նախարարության վերահսկողության ոլորտներն են ընդլայնվել, ավելացել է սպորտի ոլորտը նախարարությունն էլ վերանվանվել է կրթության, գիտության և սպորտի նախարարություն, որի կազմում կգործի սպորտի վարչությունը։ Կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարը իր ղեկավարած կառույցում կատարված փոփոխություններն է ներկայացնում։ Նախարարության կառուցվածքում կգործեն նաև անշարժ գույքի կադաստրի վարչությունը և գեոդեզիա և հողային պետական տեսչությունը, արդյունքում 25-ից 30 հաստիկ կկրճատվի և միայն 2015-ին 24-ից 26 միլիոն դրամ կտնտեսվի։ Առաջարկվում է կառավարության աշխատակազմի կանոնադրությունն ու կառուցվածքը հաստատել նոր խմբագրությամբ, որտեղ աշխատակազմի գործառույթներում կատարվում են փոփոխություններ։ Նրան վերապահելով անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի լիազորություններն ու գործառույթները, ինչպես նաև գործառույթներից հանելով ազգային փոքրամասնությունների և կրոնի հարցերի ոլորտը։ Օպտիմալացման գործընթացը շարունակական է լինելու և զգուշացնում և տեղեկացնում է վարչապետ Արայիկ Հարությունյանը, առաջարկելով հաջորդ փուլի համար առաջարկները տեղերից ներկայացնել։ Դուք ինքներդ ներկայացնեք հետագայում նաև այդ փոփոխությունները, այսինքն սրանով չենք ավարտում, սա առաջին փուլն է, հետագայում ևս մենք պետք է շարունակենք, այս կրճատումները պետք է երկար տևի։ Կրճատումները միայն հաստիկներին չեն վերաբերում, պետք է կրճատվի նաև պետական ապարատին սպասարկող մեքենաների թիվը, որ մարմնից քանի մեքենա է հնարավոր պակասեցնել, վարչապետը տեղերից է առաջարկ սպասում, զգուշացնում է գործընթացը լինելու է թափանցիկ, իսկ պետական մեքենաների նպատակային օգտագործման հսկողությամբ նաև ոստիկանությունն է զբաղվելու, հարցի մյուս կողմում աշխատանքից ազատված պաշտոնյաների զբաղվածության խնդիրը լուծելու անհրաժեշտությունն է։ Կառավարության ղեկավարը ելքը տնտեսության տարբեր ոլորտներում նոր աշխատատեղերի ստեղծումն է համարում փոքր և միջին ձեռնարկատիրության աշխուժացման շնորհիվ։ Գյուղատնտեսություն առաջին հերթին վերամշակում և ՓՄԶ-ի այլ ուղղություններ։ Մարդկանց թող 6 ամիս կլինի, թե 3 ամիս կլինի, թե մի տարի լինի, մենք պետք է ստեղծենք հնարավորություն վերապատրաստելու կամ նոր ուղություններով նրանց աջակցելու հնարավորություններ ընձեռելու առումով։ Անսահմանափակ պոտենցիալ ունենք։ Այն հնարավորությունները, որը կա մեր երկրում առաջին հերթին գյուղմթերքների և արտադրության և վերամշակման, դա թույլ է տալու տարիների ընթացքում հասնել դրան։ Դրան ուղված պետական աջակցության գործիքները կավելանան, կներգրավեն նաև արտոնյալ վարկային միջոցներ, կրճատված պետական աշխատողների հետ կտարվի ընդհուպ մինչև անհատական աշխատանք։ Այս ծրագրերը փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանն է համակարգելու։ Նորայր Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, օր